Շատ լավ դասավորություն ստացվեց գլխավոր դատախազի զեկույցից հետո քննչական կոմիտեի ղեկավարի զեկույցը եւ պարզ երևում է, որ հաջորդը կլինի հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի զեկույցը, շղթան մեզ տալիս է հնարավորություն հասկանալու, թե մենք ինչի միջով ենք անցնում եւ ինչ խնդիրներ ունենք լուծելու։ Եթե հիշում եք, իմ հարցը, որ ես հնչեցրեցի գլխավոր դատախազին, հիմնականում առնչվում էր հոկտեմբերի 27-ին։ Այսօրվա իմ եւ ելույթս նույնպես առնչվում էր հոկտեմբերի 27-ին եւ դատախազության կողմից իրականացված գործողություններին, ոչ թե 27-ի, այլ նաեւ այլ գործողությունների, բայց դա առանձին թեմա է։ Պարոն Օհանյանին ուզում եմ ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը չի հարցաքննվել գուցե քննչական մարմիններում, բայց Նիկոլ Փաշինյանը 10 ժամ եղել է ազգային ժողովի կողմից ձևավորված քննիչ հանձնաժողովում, որից 5 ժամը բաց եթերով ներկայացրել է այն ինչ որ պետք է ներկայացներ հանրապետության վարչապետը եւ մյուս 5 ժամը փակ ձևաչափով պատասխանել է ազգային ժողովի պատգամավորների հարցերին եւ այդտեղ դուք բացակայում եք։ Ունեք այդ հնարավորությունը, բացակայեցիք։ Դա ձեր իրավունքն է եւ հիմա անդադ որ պահանջում եք քննիչ հանձնաժողովի օր առաջ զեկույցը, դուք կարող եք ավելի շուտ այդ զեկույցին ծանոթ լինեիք, բայց սեպտեմբերի 27-ից հաջորդող օրերի ընթացքում դա կներկայացվի ազգային ժողովին։ Սա Նիկոլ Փաշինյան, բայց նաև քննիչ հանձնաժողովը ուղարկեց ձեր կողմից շատ հարգված երկու գեներալների, որպեսզի իրեն գան եւ որոշակի հարցերի պատասխանեն Տիրան Խաչատրյան գեներալ լեյտենանտ եւ գեներալ գնդապետ Մովսես Հակոբյան։ Դրանք ձեր սիրելի գեներալներ են, որից մեկը եղել է, երկուսի հետ էլ անցած ճանապարհ ունեք, բայց նրանք մերժեցին, հիմնավորելով չհիմնավորված տեսակետ, իրանց իրավունքն է։ Դրա փոխարեն իրենք գնացին քննչական կոմիտե եւ սկսեցին քրեական գործի շրջանակներում պատասխանել քննչական մարմինների կողմից տրված հարցերին։ Ասեմ, որ քննչական մարմինները 13,000-ից ավել քրեական գործեր ունեն հարուցած, որոնց մեջ եւ դավաճանության հոդվածներ կան, եւ թերացումներ, ամեն ինչ, այն ինչ որ պարոն Արթուր Պողոսյանը ներկայացրեց։ Պարոն Պողոսյան, դուք այն պաշտոնյան եք, որ 18 թվականից հետո զբաղեցրել եք մի շարք պաշտոններ քննչական մարմիններում, դա ազգային անվտանգության ծառայության քննչական ծառայության ղեկավար, հետո դատախազություն, հիմա քննչական կոմիտեի ղեկավար։ Մեր երկրի ճակատագրական իրողությունների մեջ շատ կարևոր գործերը ձեզ ծանոթ են, սկսած հոկտեմբերի 27-ից։ Ինչ էր մինչև հոկտեմբերի 27-ը մեր երկրում տիրող իրավիճակը։ Հայաստանի ժողովուրդը օրինական ճանապարհով, լեգիտիմ ճանապարհով ընտրեց օրինավոր իշխանություն, հանձինս միասնություն դաշինքի։ Եվ այդ իշխանությունը ձևավորեց իշխանության մարմիններ, նշանակեց վարչապետ, նախարարներ եւ գործում էր։ Եւ դա չներվեց մեր ժողովրդին, տեղի ունեցավ հոկտեմբերի 27։ Եւ իշխանության մյուս թևի ներկայացուցիչը, հանձինս հանրապետության նախագահը, որ մինչ այդ հայտարարել էր իրեն Անգլիայի թագուհու կարգավիճակով, այսինքն պարապ էր, մեկ էլ սկսվեց իշխանության համար պատերազմ։ Հոկտեմբերի 27-ի գործողություններից հետո մեր երկիրը ընկավ մի հատ գահավիժեց այնպես, որ մեր բոլոր անհաջողությունները սկսեցին դրանից հետո, դրանից հետո եղավ եւ մարտի 1, եւ քառօրյա պատերազմ, եւ 44-օրյա պատերազմ, եւ նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը տեղի ունեցած գործողությունները, որը նույն բովանդակությունն էին, ինչ որ տեղի ունեցավ հոկտեմբերի 27-ին։ Պարզապես այդ օրը չկարողացան գտնեն Նիկոլ Փաշինյանին։ Գտան Արարատ Միրզոյանին եւ կադրերից պարզ տեսնում եք, որ հրոսակախումբը ասում էր էլ մի խփեք, նա արդեն դիակ է։ Այսինքն իրենք դիակ էին ուզում տեսնել եւ լավա որ պարոն Միրզոյանը ողջ մնաց եւ այսօր էլ արտաքին գործերի նախարարությունը ղեկավարում է եւ իրականացնում է այն նպատակը, որ կոչվում է խաղաղության օրակարգ։ Բայց կներեք, այդ գործողությունների մեջ ներգրաված էին ուժեր նույն նոյեմբերի 9-ից 10-ը։ Խմբեր, որը ես համոզված եմ, գոյություն ունեին նաև մարտի 1-ին փողոցում, որտեղ իշխանությունները հոկտեմբերի 20-ից հետո գտան այն ուժը, որով պետքա պահեին իշխանությունը, կեղծեին ընտրությունները։ Այդ ուժը թաղի խուժանն էր։ Բոլոր թաղերում։ 18 թվականին բոլորս տեսել ենք Փարաքարի խաչմերուկ, Էրեբունի թաղամաս, խմբեր, խմբեր, խմբեր։ Բայց այդ խմբերը փաստավակ խմբի զեկույցներից մեկում հստակ նշված էր։ Այնտեղ միայն համազգեր չէին ստացել, այդ խմբերը ունեին պարագլուխներ, եւ այդ պարագլուխներից շատ շատերը հիմա էլ եթե չեն փախել Հայաստանից, գտնվում են այդ տարածքում եւ շատ կենսունակ են։ Ինիտուսի գիշեր, տեսաք, մի հրահանգով բոլորը լցվեցին փողոց, գնացին այն ուղղություններով, որտեղ պետք է լուծեին իշխանության խնդիր։ Եթե հաջողվեր գտնեին Նիկոլ Փաշինյանին, այդ դեպքում կներեք, նույն նպատակը, որ դրված էր Արարատ Միրզոյանին այդպես հոշոտելու մեջ, ավելի դաժան կլինեին հանրապետության վարչապետի նկատմամբ եւ կլիներ հերթական հոկտեմբերի 27-ը, երկիրը կմտներ քաոսի մեջ եւ դուրս չէր գալու։ Հետո կսկսեին մեղավորներ փնտրել, իշխանություն կձևավորել, ով ոնց պատկերացնում էր, էլի թաղի խուժանը կձևավորեր իշխանություն, ընտրության ձևով լիներ, թե այլ ձևերով, մենք դա տեսել ենք։ Պարոն Պողոսյան, մարտի 1-ի զեկույցները մնում են շատ ակտուալ, որտեվ ուզենք թե չուզենք, մարտի 1-ի զեկույցները դեռ իրենց արժանի ոչ միայն գնահատականը չի ստացել, այլ դատարաններում, դատաքննության փուլում չի պարզաբանվել 0038 հրամանը, նրա մեջ ներգրաված զինված ուժերը, այն պաշտոնյաները, որոնք որոշումներ են կայացնում արտակարգ դրության ժամանակ թե ոչ, այն նախարարները, որոնք լքեցին Հայաստանը, մինչև հիմա չենք կարող գտնենք։ Ուր է Միխայել Հարությունյանը, գնացեք, եկեք գտնենք։ Պաշտպանության նախարարները, որոնք երկիրը պիտի պաշտպանեն, փախան։ Վիգեն Սարգսյան, Միխայել Հարությունյան, Արշակ Կարապետյան, այս ինչ աղետ է, այս ինչ փորձանք։ Բոլորը պետք է գան եւ պետք է այս երկրի առաջ, քանի որ այդ պաշտոնը ստանալուց իրանք երևի չեն հասկացել, այդ այն պաշտոններն են, որտեղ որ կրվում է մեծ պատասխան մեր ժողովրդի առաջ, անվտանգային համակարգի համար մեկ պաշտոնյաներն են եղել։ Չկա։ Ցնդեցին։ Շատ լավ։ Հիմա մարտի 1 եւ 44-օրյա պատերազմ հոկտեմբերի 27, երբ որ ես այդ հարցը տալիս ես, ակնկալում էի նաեւ, որ այդ պատասխանը այնուամենայնիվ այսօրվա եզրափակիչ խոսքում գլխավոր դատախազը պետք է հիշատակեր, որ այդտեղ խնդիրները կան եւ ես շատ ուրախ եմ, որ դուք ձեր խոսքում նաեւ նշեցիք, որ անջատված մասով խումբը աշխատում է իմ հորդորը ձեզ, քանի որ ես բոլոր գործերին ինչ որ չափով ի պաշտոնը ունեցել եմ առնչություն, խորհուրդ եմ տալիս ձեզ քննչական խումբը, որը որ հոկտեմբերի 27-ով զբաղվել է այս գործով, պարոն Գագիկ Ջանգիրյանի գլխավորությամբ, այնտեղ բարձրակարգ քննիչներ են եղել, ես մի քանիսի անուն տվել եմ, որպես խորհրդատուներ կանչեք։ Նրանք այնպիսի ինֆորմացիա են տիրապետում, որ ոչ միտեղ չեք գտնելու։ Ես գիտեմ, որ Արգիշտի Քարամյանը, երբ որ զբաղվում էր ազգային անվտանգությունում, նաև դուք այս գործով, նաև ուղղությունների եք բաժանել եւ այդ ուղղությունների մեջ շատ կարևոր են եղել այն ձայնագրությունները, որը մինչև հիմա գուցե փոշի է դրած վրան։ Մինչև հիմա մենք չգիտենք 27-ի զենքերի դրա առնչությամբ հետ կապված գործերը, բայց հիմա խոսքը վերաբերվում է անջատված մասը օր առ աջ, որպեսզի գտնի այն ամենի պատասխանը, որը մենք կորցրել ենք։ Կորցրել ենք, որտեղ անկեղծ չենք եղել, չենք ուզել, որ բացահայտվի։ Շատ ազդեցիկ ուժեր են եղել։ Ուզունյանի փախուստը ձեզ օրինակ, Սամվել Ուզունյան։ Երբ որ վիճակ փոխվեց Հայաստանում, մեկ էլ պարզվեց, որ գտել են մի դատավորի, որը արագացված, նույնիսկ կարևոր վկաներին կարող այսպես արանքից չրթի գցեն կողմ, ոնց։ Բա Ուզունյանի տեղը չգիտենք։ Բա դուք ասում եք, հարց տվեցին ձեզ, քննչական մարմինը ազգային անվտանգությունում էֆեկտիվ էր, կարող եմ ասել, այո, էֆեկտիվ էր, շատ, որակական ցուցանիշը շատ բարձր էր։ Դուք ասեցիք, որ այն քննչական մարմինը, որը չունի օպերատիվ ծառայություն, պրոբլեմները նաև արագության եւ օպերատիվության մեջ զիջում են։ Դա էլ է ճիշտ։ Մենք որոշում ենք ասել առանձնացնենք եւ ամբողջացնենք քննչական մարմինները, բայց չէ՞ որ հատուկ քննչական ծառայությունը, որ հետո դարձավ հակակոռուպցիոն, հա, մարմին, ինքը ունի օպերատիվ ծառայություն եւ իր նաև աշխատանքի հաջողությունը այսօր պայմանավորված է նաև այդ ծառայության լինելիությամբ։ Եկեք մի հատ այստեղ էլ մտածենք ինչ ենք անում, որպեսզի այն հիմնական խնդիրները, որ արագ պետք է լուծումներ գտնեն, կառուցվածքային եւ բովանդակային առումով կարողանանք ճիշտ ընթացակարգերի մեջ տեսնենք, պարոն Պողոսյան։ Քննչական կոմիտեն ոչ միայն 44-օրյա պատերազմի, քառօրյա պատերազմի եւ հետագա այսօր շատ մեծ ծանրակցանության բեռ է վերցրել իր վրա, որովհետեւ հիշում եք, երկու լսումներ արեցինք անհետ կորածների եւ գերիների հարցով։ Առաջինում կար այսպես շփոթվածություն, բայց երկրորդում այնուամենայնիվ քննչական մարմինները ցույց տվեցին, որ ունեն իրականացրած քննչական գործողություններ, որտեղ նաև անհետ կորածների հետագիծն է տեսանելի դարձրել։ Ա կետից Բ կետը եւ մինչեւ այդ պահը, որտեղ մենք կապը կորցրել ենք, դա էլ աշխատանք, դա էլ է գործողություն։ Բայց այդ ամենը պետք է չասենք, որ արեցինք ու բավարարեցինք, այս հարցերի մեջ պետք է անսահման նվիրվածություն, որտեղ եթե այդ նվիրվածությունը չլինի պետության նկատմամբ պարտականությունների կատարման մեջ մենք չենք հաջողի, որտեղ անտարբերությունը մեզ կհոշոտի։ Շնորհակալություն, մաղթում եմ ձեզ եւ մեզ բոլորիս համատեղ աշխատանք, արդյունքների ցուցադրում ոչ թե մյուս տարի նոր զեկույցի շրջանակում, այլ դուք պետք է առիթ գտնեք, հանրությանը տեղյակ պահեք, որ այսօր, ոնց որ ասեցիք Արարատ Միրզոյանի հարցում, 10 հոգի սպանության փորձով բան կանեն, կալանավորված կլինեն։ Այ պետք է մեզ ցույց տաք, որ այդ 10-ից բացի եղել է իշխանության խնդիր, սահմանական կարգի փոփոխության տեսքով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն։